Британական Ark Publications հրատարակչության տնօրեն Թոնի Ուորդն ու խմբագիր Անջելա Ջերմենը Հայաստանը ճանաչել, բացահայտել ու սիրել են պոեզիայի միջոցով։ Արդեն երրորդ անգամ են Երևանում։ Այստեղ են Ռազմիկ Դավոյանի Ռեքվիեմի անգլերեն հրատարակության շնորհանդեսի առիթով։ Դեռևս 2010 թվականին պոեզիայի մասնագիտացված հրատարակչությունն իր երևելի բանաստեղծներ մատենաշարով ներկայացրել է Դավոյանի ընտրանին Արմինե Թամրազյանի թարգմանությամբ։ Գրեթե կես դար առաջ է հրատարակվել Ռեքվիեմը։ Դավոյանն այս տարեթվին հավելում է այն տարիները, երբ պոեմը հայտնվել էր արգելված գործերի դարակում։ Միայն առանձին հատվածներ Համոսահյանի և Վահագն Դավթյանի շնորհիվ է հնարավոր եղել տպել թերթերում, ասում է Դավոյանը։ Մենք ապրում էինք մի իրականության մեջ, որտեղ խոսքի և գործի ահռելի հակասություն կար։ Այսօր էլ կա այդ հակասությունը, բայց այն ժամանակ դրա մասին խոսել չէր կարելի։ Եվ դա մի մեծ ողբերգություն էր մարդկային հասարակության համար, այն էլ մի անծայրածի երկրում, ոնց որ խորհրդային միությունն է։ Այս հրատարակությունը պոեմի վերամշակված և երկլեզու տարբերակն է, հարմարեցված մեր օրերի պահանջներին ու մասնավորապես անգլալեզու հանրությանը։ Դավոյանն ամենամեծ սարսափների մասին գրում է առանց ատելության, վրեժխնդրության ու զայրույթի, ասում է հրատարակության տնօրեն Թոնի Ուորդը։ Հետաքրքրական է, որ Միացյալ Թագավորության երկրներից, Շոտլանդիայից, Ուելսից ու Հյուսիսային Իռլանդիայից բացի, միայն Անգլիան է, որ դեռ չի ընդունել հայոց ցեղասպանությունը, բայց չէ՞ որ սա ակնհայտ իրողություն է։ 1.5 միլիոն հայ է կոտորվել։ Ինչ է սա, եթե ոչ ցեղասպանություն։ Հուսով եմ, որ ավելի մեծ ուշադրություն կդարձվի այս հարցին։ Վստահ եմ, որ թարգմանված Ռեքվիեմը հայոց պատմությունն ու ցեղասպանությունն աշխարհում ավելի ճանաչելի կդարձնի։ Դավոյանի ստեղծագործություններն Արմինե Թամրազյանը թարգմանում է գրեթե 30 տարի։ Ես հենց այն ամենասկզբից այդպես մի որոշում կայացրեցի, որ պիտի փորձեմ հավատարիմ մնալ բնագրին և հնարավորինս ինձ այդտեղ վերացնեմ իմ ներկայությունը։ Եվ այդ սկզբունքով եմ շարժվել, մինչև որ ասել այդ նույն սկզբունքով եմ աշխատում։ Ռեքվիեմի անգլերեն տարբերակը պատրաստ էր դեռևս 2 տարի առաջ։ Այդ ընթացքում թարգմանիչն ու հեղինակը բրիտանական ընթերցասրահներում և համալսարանական լսարաններում հասցրել են ներկայացնել այն։ Մաշտոցյան Մատենադարանում Ռազմիկ Դավոյանը ներկայացրեց գրքի ստեղծման ճանապարհը։ Հրատարակման և հետագա համագործակցությանն անդրադարձավ Ark Publications հրատարակչության տնօրեն Թոնի Ուորդը, իր խոսքում կարևորելով հայկական գրական գործերի թարգմանությունները աշխարհի տարբեր երկրներում ներկայացնելը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։